Պարոն Օհանյան, վերջին հարցազրույցում վարչապետն ասել է, Հայաստանը նոր գործընկերներ է փնտրում, հարաբերությունները անվտանգության ոլորտում դիվերսիֆիկացնելուց է խոսել. Մասնավորապես Նիկոլ Փաշինյանը մատնանշեց դաշնակիցների, այսպես ասեմ, անգործությունը, այդ փնտրտուքին դուք ինչպես եք վերաբերում, Հայաստանին ձեր կարծիքով ռազմական նոր դաշնակիցներ պետք են, թե ոչ? Տեք անվտանգության դիվերսիֆիկացիան հատկապես ռազմատեխնիկական համագործակցության եւ նաեւ սպառազինության եւ ռազմական տեխնիկայի ներկրման շրջանակներում նորություն չէ Հայաստանի Հանրապետության համար։ Նախկինում էլ Հայաստանի Հանրապետությունը Ռուսաստանի Դաշնությունից մեր ռազմավարական գործընկերներից բացի նաեւ թեկուզ փոքր քանակով տարբեր երկրներից ներմուծումներ է ունեցել։ Եվ հաշվի պետք է առնենք այդտեղ նաև այն դժվարությունները, որոնք որ կան, որովհետև Հայաստանը տարանցիկ փոխադրման միջոցով է ներկրում սպառազինություն և ռազմական տեխնիկա, և այս տարիների ընթացքում այն իրականացվել է Վրաստանի և մասամբ նաև Իրանի տարածքով։ Եթե այսօր հնարավորություն կա, որպեսզի այլ երկրներից էլ ձեռք բերեն սպառազինություն և ռազմական տեխնիկա, կարծում եմ, որ ոչ ոք և նաև մեր ռազմավարական գործընկերները դրա համար արգելք չեն ունեցել, բայց Հայաստանի Հանրապետության շահերը առաջ են տանում Հայաստանի Հանրապետության իշխանությունները։ Մի կողմից փորձել ձեռք բերել սպառազինություն այլ երկրներից, ինչպես խոսում է օրինակ Հնդկաստան, Ֆրանսիա, որոնք որ մեր համար նաև բարեկամական երկրներ են հանդիսանում, բայց մյուս կողմից նաև հարաբերությունները վատթարացնել ռազմավարական գործընկերոջ հետ, որի աջակցությամբ մենք բավականին մեծ քանակությամբ նախկինում սպառազինություն ենք ունեցել, ի վերջո նաև մեր սպառազինության քանակության զգալի մասը և դրա շրջանակներում կառավարման համակարգը ձեր բերված ռազմավարական և մարտավարական գործողությունների ամբողջ համադրումը դերևս այն սպառազինության միջոցով է, որը որ մենք ունենք մեր ռազմավարական գործընկերոջ կողմից մատակարարված նախկինում։ Օրինակի համար գոնե իմ ղեկավարման ժամանակ շուրջ 1500 ինքնաթիռաչ վերջ մենք սպառազինություն ենք ներկրել Ռուսաստանի Դաշնությունից։ Տեսեք, մեր ռազմավարական գործընկերությունը երկարատև պատմություն ունի, ոչ միայն երկկողմ Հայաստանի Հանրապետություն և Ռուսաստանի Դաշնություն, և նաև բազմակողմ շրջանակներում դա հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպություններն են, և այդ երկրներից էլ, տարբեր երկրներից էլ, թեկուզ քիչ քանակությամբ նախկինում մենք ներկրումներ ունեցել ենք, ասենք փոքր տրամաչափի սպառազինության համապատասխան տեսակներ։ Այդ համագործակցության շրջանակներում մենք ունեցել ենք պայմանագրաիրավական բավականին լուրջ բազա, և Հայաստանի Հանրապետությունը ինքը շահագրգիր կողմ է եղել, և ինքն է նաև հանդիսացել նախաձեռնողներից մեկը, օրինակ ռազմական կոմպոնենտի զարգացման ուղղությամբ, օրինակ և Ռուսաստանի Դաշնության հետ, օրինակ Միացյալ Զորախմբի կազմում մեր ընդհանուր պատրաստությունը, օպերատիվ և մարտական պատրաստությունը, ընդ որում այդտեղ Միացյալ Զորախմբի ղեկավարումը Հայաստանի Հանրապետության տարածքում իմ ժամանակահատվածում արդեն հաստիքային է դարձել, և Հայաստանի Հանրապետության գեներալն է ղեկավարել այդ կազմավորումը, և նաև օպերատիվ ռեզերվների, օպերատիվ պաշարների կուտակման շրջանակներում տեղի ունեցող գործողությունները, հապկի շրջանակներում օպերատիվ կառավարման հավաքական ուժեր, հետախուզության և հակաօդային համակարգերի ձևավորում, ռազմական կոմիտե, այսինքն գլխավոր շտաբի պետերի ձևավորում, իսկ խաղապահ գործողությունների շրջանակներում կառուցվածք, նյութատեխնիկական բազա մենք եղել ենք օրինակելի։ Այս ամենը
հարաբերությունների շրջանակներում վատթարացնել, զրոյացնել, ես գտնում եմ, որ ճիշտ չէ։ Ես գտնում եմ, որ ճիշտ չէ, որովհետև իհարկե, եթե դու վատթարացնում ես հարաբերությունները, ակնհայտ է, որ հակառակ կողմը չի կարող ավելի հայ լինել, քան մենք։ Մենք բազմաթիվ խնդիրներ նույն Ռուսաստանի Դաշնության հետ, նույն տարբեր երկրների, տարբեր հարևանների հետ համագործակցության շրջանակներում մենք ունեցել ենք, բայց մենք մշտապես փորձել ենք մեր շահերը առաջ տանել, մենք ենք եղել նախաձեռնողների շատ-շատ այսպես գործողությունների առաջատարը և գտնում եմ, որ առանց ռազմավարական գործընկերության, առանց երկկողմ և բազմակողմ հարաբերությունների, տարածաշրջանային առումով, առանց խելացի արտաքին քաղաքականության, մենք հաջողություններ չենք ունենա, հաշվի առնելով նաև, որ տարածաշրջանը անվտանգության առումով գտնում եմ և փխրուն է, և տարածաշրջանում մեր համար հաշվի առնելով, որ Ադրբեջանի և Թուրքիայի հետ մենք ունենք հակառակորդի, թշնամական, դերևս իրավիճակ, հա, մեր ռազմավարական գործընկերությունը Ռուսաստանի Դաշնության հետ պետք է շարունակական լինի, մենք հապ կանդամենք և հատկապես մենք պետք է լուրջ հարաբերություններ ձևավորենք մեր հարավային հարևանի Իրանի Իսլամական Հանրապետության։ Ներողություն եմ խնդրում, պարոն Օհանյան, դուք խոսում եք նախկինի մասին, նախկինում զենք ձեռք բերելու ռազմավարական գործընկերության հաջողությունների ձեր կարծիքով։ Իշխանությունը այսօր ասում է, որ ոչ զենք են կարողանում Ռուսաստանի ձեռք բերել, նաև գիտեք, խոսում են թե ՀԱՊԿ-ի, թե Հայաստան ներխուժումների ժամանակ Ռուսաստանի անգործության մասին։ Դուք նախկինի մասին էիք խոսում, ես ներկայությունից եմ ասում, ասացի, որ դիվերսիֆիկացիան ես դրական կողմից եմ նայում, այն, որ Ռուսաստանի Դաշնությունից այսօր իրենք չեն կարողանում ներկրումներ անեն, դրա պատասխանատունները Հայաստանի Հանրապետության իշխանություններն են, և իհարկե այլընտրանք ունենալը տարբեր երկրներից առաջատար սպառազինության և ռազմական տեխնիկայի, հատկապես առաջատար տեխնոլոգիաների օգտագործման շրջանակներում գործողությունները ես դրական եմ նայեմ, որովհետև նույն Ռուսաստանի Դաշնությունը այդ գործընթացներում բավականին լուրջ աշխատանք է նաև նախկինում կատարել իր երկրի, իր զինված ուժերի սպառազինության և ռազմական տեխնիկայի համալրման շրջանակներում։